Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, որևէ բան ինքնանպատակ չի, ոչ ազգային ավիափոխադրողը, ոչ էլ այլ ուրեմն փոխադրողներ, որոնք որ գիշերային թռիչքներ են իրականացնում ելնելով տրանզիտի իբր հիմնավորումից։ Հիմա սկզբից ազգային փոխադրողի մասին։ Ազգային փոխադրողի, պարոն Թունյան, հիմնական միտքը այն է, որպեսզի քո շուկայում լինի կանխատեսելի միջավայր։ Այսինքն դու կարողանաս անկախություն ունենաս, ոչ թե տարոն ավիաները, մյուս ավիաները, երբ ուզենան դուրս գան, դուրս չգան, կարողա դա մրցակցության հետ կարողա հենց կապված չի միայն, նաև մրցակցության, բայց ոչ միայն մրցակցության տարբեր հանգամանքներից, այսինքն կանխատեսելիություն, անկախություն։ Ինչ ձևի ազգային փոխադրող, այդ արդեն մենք չպետք է ասենք, պետք է արդեն լիազոր մարմինը մշակի, կառավարությունը մշակի, տարբեր մոդիֆիկացիաներ կան։ Ոնց որ նույն ձևի մենք կարող ենք ասենք, մեզ կենտրոնական բանկ պետք չի, աշխարհում փորձ կա, որ խոշորագույն բանկերից մեկին պատվիրակում ա պետությունը կենտրոնական բանկի լիազորությունը։ Լսել եք, չէ՞, այս բանկ կա, պարտադիր չէ հատուկ կենտրոնական բանկ ունենաս, մի որևէ ուրիշ բանկի լիազորումը, այդպիսի բան էլ կա։ Այսինքն այս ձևի մենք կարանք ազգային փոխադրող էլ ունենանք, տարբեր մոդիֆիկացիաներ կա, դա հայտի բաներ են։ Ինչ վերաբերում է գիշերային թռիչքներին, նախ զբոսաշրջիկության հետ կապված պետք ասեմ, այ այդ հենց կանխատեսելիություն, եթե դուք վերցնեք կամայական ռես, ասենք Երևան, ասենք, չգիտեմ, Եգիպտոս, որևէ, նայեք, թե ինչ հանստում տեղական ավիափոխադրողով, թեկուզ 25 նաթիրով 25, երկու ուղևորի գնալ գալը ամեն ինչ ֆուլ մեջը, եւ նայեք, թե մյուսը ոնց է անում, ստեղ արդեն որոշակի, ուրեմն այդ հաշվարկը պետք է անենք, ներկայացնենք, թե ինչ ատալի դա, եթե դու անկախ ես։ Հաջորդը, կապված գիշերայինի հետ, տեսեք, դուք ասում եք, պետք է հասնենք ես ինչ փուլում, այդ մենակ մեր ոնց է վերաբերվում, ուրիշ չկա, որ Տիգին Ռևազյան, ասենք, թե մեկնում են նույն Հայաստանի նման այլ երկրներ տրանզիտով, ասենք, ոնց է ստացվում, որ այդ օդանավակայանում մենակ, ուրեմն Հայաստանի կամ Հայաստան մեկնողներն են ներկա, ուրիշ ոչ մի բան չկա, ասենք, միայն Հայաստան են տրանզիտով գալի գնում, ուրիշ տեղեր չկա, որ այդ նույն ձևի համադրելի նույն սցենարով ինչ-որ գնան, անհասկանալի է, թե ինչի պետքա այդպես լինի, էլի են կրկնում, միայն ոչ մի օդանավակայանում տենց բան չկա, փակվում է ժամը 12-ին, առավոտ ժամը 6-ին բացվում է, եղել ենք էլի տարբեր տեղերով գնում ենք, դա է խնդիրը, այս հարցին ասենք, թե ինչ այլ, միայն մենք ենք, որ պետք է հասնենք, գնանք չգիտեմ որտեղ։